Ետ դարձեք։ Վայ, ընկեր Փիլոյան, վայ, ընկեր Փիլոյան։ Վայ, բարև ձեզ, ընկեր Փիլոյան։ Վայ, ասում ես տեղում չէ, նստած եմ անգամ։ Բարև ձեզ, ընկեր Փիլոյան։ Ես ով ներս հրավիրեց։ Վայ, ընկեր Փիլոյան, ես սիրելի։ Քանի անգամ զգուշացրի, ընկեր Փիլոյան, չլսես։ Դիմումս դրեցի, որ գնամ, ընկեր Փիլոյան, դիմումս։ Հարգեցեք կարգ ու կանոն, ընկեր։ Ասված է, տեղում չեմ, ուրեմն տեղում չեմ, վեր։ Այ քեզ զարմանալի մարդիկ։ Հիմա ազատ եք, կարող եք գնալ։ Շնորհակալություն, ընկեր Փիլոյան։ Հա, իսկ ե՞րբ կարող եմ գալ, ընկեր Փիլոյան։ Երբ որ տեղում կլինեմ։ Հա, պարզ է։ Հա, ընկեր Փիլոյան, նոր մեքենաներ եք ստացել, դրանցից մեկը կնյազին չի հասնում, ընկեր Փիլոյան։ Կնյազ։ Ախր մեքենաս բոլորովին ձեռքից գնաց։ Գնա, շնորհակալ եղիր, որ ձեռքիդ մեքենաներ չենք վերցնում։ Ինչի՞ համար։ Ուղևորներին կես ճանապարհին իջեցրել ես մեքենայից, ո՞վ է թույլ տվել, ո՞վ։ Լավ եմ արել։ Ո՞ց։ Լավ եմ արել։ Դե դրանք մարդ են, նստած են ու տաք են փորում։ Քեզ ի՞նչ, քեզ ի՞նչ տաք են փորում, տաք չեն փորում, դու վարորդ ես, քո պարտականությունները կատարիր։ Ասում եմ, այ ընկերներ, ախր ինչի՞ եք բացակա մարդուն բամբասում։ Անհարմար է, չի, ասում են, վայ, դու էլ ես էստեղ, կներես, քեզ չէինք նկատել։ Ի, ասում եմ, ուրեմն մեքենան ինքն իրեն է գնում, ասում։ Թեև հաշվեցեք, անցավ մի 2-3 րոպե, ընկեր Փիլոյան, էլի, ասում եմ, այ ընկերներ, ինչ եք մարդու տակը փորում, ինչ եք մարդուն բամբասում, բա վաղը չէ մյուս օր, որ նրան աշխատանքից հանեն, բա նա մեղք չէ, բա նրա ընտանիքը երեխեքին ով պիտի պահի, ասում եմ, քո գործը չէ, դու քշիր։ Ո՞նց է քշիր, ընկեր Փիլոյան։ Մարդու պաշտոնի վրա աչք են գցել, հետո էլ քշիր, եղա։ Ասացի, բենզինս վերջացավ, իջեցրի։ Հա։ Այո։ Գրավոր նկատողություն պետք չի նախազգուշացնել։ Շատ լավ, ընկեր Փիլոյան։ Վազիր, վազիր, ինչի՞ համար նկատողություն, Որպեսզի մյուս անգամ չխառնվես ուղևորների խոսակցություններին։ Դու իսկի կխառնեմ, դու ասողի հեռն էլ անիծեմ, լսողի էլ հետը նրա։ Բայց դե ո՞նց կլինի, ընկեր Փիլոյան, ներողություն արտահայտությանս մարդ են, չէ, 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 ո՞նց կլինի, մարդ են, չէ, չէ։ Բավական չէ, դրա մի մանրն էլ չես վերադառնում։ Ինչ մանր, ինչ մանր, ինչ, դու դրանց 20 կոպեկին էի կարոտ, ընկեր Փիլոյան, փոխանակ ես բողոքեմ, իրենք են բողոքել։ 20 կոպեկ, խնդրեմ, ընկեր Փիլոյան, խնդրեմ, մեկն էլ, ընկեր Փիլոյան, խնդրեմ, մեկն էլ ճամպրուկ է թողել մեքենայիս մեջ, խնդրեմ, ես հիմա ինչ անեմ, ես ճամպրուկը ում հանձնեմ։ Իջեցրու։ Ես հիմա ինչ անեմ, ես ճամպրուկը ում հանձնեմ։ Իջեցրու։ Ես հիմա ինչ անեմ, ես ճամպրուկը ում հանձնեմ։ Իջեցրու, ասում եմ։ Ես հիմա ինչ անեմ, ես ճամպրուկը ում հանձնեմ։ Իջեցրու, ասում եմ, այ տղա։ Իջեցրու, իջեցրու, չես լսում, իջեցրու, ասում եմ։ Լսեցեք, տակ դրեք ճամպրուկը։ Հիմա ես ինչ անեմ, ես ճամպրուկը ում հանձնեմ։ Այ տղա, այ տղա, դու խուլ ես։ Ասում եմ, Չէ, ասում եմ, հիմա ես ինչ անեմ, ես ճամպրուկը ում հանձնեմ։ Իջեցրու, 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 իջեցրու։ Հանգստացեք, ընկեր Փիլոյան։ Իջեցրու, ասում եմ։ Տակ դրեք Հանգստացեք, ճամպրուկը։ ընկեր Փիլոյան։ Ընկեր։ Հանգստացեք, ընկեր Փիլոյան։ Ես ասում եմ, ես հիմա ինչ անեմ, ես ճամպրուկը ում հանձնեմ, ասում։ Ճամպրուկը տակ դրեք։ Հա։ Հատակին դրեք։ Ա, ներողություն, ընկեր Փիլոյան։ Ինչ է։ Հա, վայ, ներողություն, ընկեր Փիլոյան։ Ես չհասկացա, հիմա ես ինչ անեմ, ես ճամպրուկը ում հանձնեմ, ընկեր Փիլոյան։ Ասում եմ, ես հիմա ինչ անեմ, ես ճամպրուկը ում հանձնեմ, ընկեր Փիլոյան։ Հանձնեք այնտեղ, ուր հանձնում են գտնված իրերը։ Տարա, փակ է։ Տվեք դիսպետչերին։ Չի ընդունում։ Ասում եմ, ճամպրուկը բաց է, ասում եմ, միգուցե մի միջից բան եք հանել։ Ասում եմ, ով, ասում է, չգիտեմ, երևավ, ընկեր, բա ես, ընկեր Փիլոյան, բա ես ինձ էս տեսակ բան թույլ կտամ, ներողություն արտահայտությանս մարդ եմ, չէ, չէ։ Բա ես ինձ էս տեսակ բան թույլ կտամ, ընկեր Փիլոյան։ Այնտեղ, ինչու եք ժամանակ թողնում, ինչու։ Չէ, չէ, մարդ եմ, չէ։ Բա ես ինձ էս տեսակ բան թույլ կտամ, ընկեր Փիլոյան։ Այնտեղ ինչու եք ժամանակ։ Ընկեր Փիլոյան, երեկ էլ մի ջահել աղջիկ ու մի հատ տղա նստեցին մեքենայիս մեջ։ Ասեցի, դե լավ, ջահել են, թող իրենց մի քիչ ազատ զգան։ Բայց ես ինչքան չտեսնելու եմ տալիս, դրանք ավելի սահմանն անցնում են։ Վերջը չհամբերեցի, ասում են, հա, ընկերներ, ասում են, վերջացրեք, անհարմար է, հայելուց մեջ, ասում եմ, ամեն ինչ տեսնում եմ, վերջ տվեք, ասում են։ Այ նույնպես ես ամաչում եմ, ընկեր Փիլոյան, իսկ իրանք չէ։ Անցավ մի 2-3 րոպե, էլի, բռնել է, վայ, ես Որ սուտ չասեմ, ընկեր Փիլոյան, մինչև դրանք իջան, մի 5 կիլո քաշ գցեցի վրա։ Բա դա գործ է, ընկեր Փիլոյան, դե արի ու դիմացի, մենք էլ մարդ ենք, չէ, չէ, չէ։ Բա դա գործ է, բա դա գործ է։ Կարելի է մի բան ասեմ, ընկեր Փիլոյան, կարելի է ես մի բան ասեմ, ընկեր։ Ոչ, չի կարելի։ Կարելի է մի բան ասեմ։ Մեքենա դրիր, Գրավոր նկատողություն վերջին նախազգուշացում։ Բայց պասիկ, պասիկ, ինչի համար է ընկեր Փիլոն։ Լավություն չես անում, չես անում, վատություն ինչի համար ես անում, ընկեր։ Վատություն ինչի համար ես անում։ Երկարացնում։ Այ հետո կզղջաս, ընկեր Փիլոյան, ուշ կլինի։ Այ հետո կզղջաս, ուշ կլինի դու։ Որ եմ գալիս։ Գնա ուր կուզես։ Բողոքիր ում կցանկանաս։ Դու ախր դու չգիտես ես ով եմ, հետո ես քո, չէ, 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 ես սրա։ Չէ, չէ, դուք սրա։ Ինչ սրա։ Հա, մենք սրա։ Ինչ սրա։ Մենք սրա։ Ինչ սրա։ Մենք սրա։ Վայ։ Մի րոպե, Ռուսարի, ես նայեմ։ Ռուսարի, մի րոպե, ես նայեմ։ Ռուսարի, գիտես, ոչինչ չեմ տեսել, Ռուսարի։ Հիմա ես, ոչինչ չեմ տեսել, Ռուսարի։ Հիմա ես միլիցիա կզանգահարեմ։ Ինչ միլիցիա, ինչ գործ ունի ես միլիցիա։ Ինչ որ, ինչ միլիցիա։ Միլիցիա չէ։ Ընկեր Փիլոյան, ընկեր Փիլոյան, չէ՞ որ դուք տեղում չեք։ Տեղում եմ, տեղում չեմ, դա ոչ մի նշանակություն չունի։ Ասում եմ ցած դիր, ուրեմն ցած դիր։ Եվ առհասարակ երբեք մի մոռացիր, որ ես երբեք չեմ դադարում դիրեկտոր լինելուց։ Այո, այ աղջի, որ ասում եմ ցած դիր, ուրեմն ցած դիր, էլի։ Եվ երբեք չմոռանաս, որ նա երբեք չի դադարում դիրեկտոր լինելուց, հասկացա՞ր։ Դուրս գնա այստեղից, Այո։ դուրս գնա։ Այո, ներեցեք, ընկեր Փիլոյան, հերես, ես ինչ անեմ, հերես, ընկեր Փիլոյան, հերես։ Բա սա ինչ, սա ինչ բան, սա ինչ դաստիարակություն է, հերես, ընկեր Փիլոյան։ Բա, ընկեր Փիլոյան, բա, ընկեր Փիլոյան, կնոջը որ իշխանություն տերի, այդպես կլինի, ընկեր Փիլոյան։ Քիչ առաջ ձեռք տերվեցել, չէ՞, ընկեր Փիլոյան։ Հետո գլխիդ կնստի, ընկեր Փիլոյան։ Ես դրանց լավ եմ ճանաչում, ընկեր Փիլոյան, հա։ Միևնույն է, ես քեզ դուրս եմ հրավիրելու։ Մի գոռա, այ աղջի, ինչ ես անհանգստանում, բերանս փակ մարդ եմ։ Ոչ ոքի ոչ մի բան չեմ ասի, ես ոչ ոքի ոչ մի բան չեմ ասի։ Դուրս գնա այստեղից շուտ։ Ախր ինչի համար է։ Դուրս գնա այստեղից։ Մի անհանգստանա, ես ոչ ոքի ոչինչ չեմ ասի։ Դուրս գնա այստեղից։ Անկախ իմ կամքից դուռը բաց արեցի, հանկարծ տեսա, չէ, չտեսա, չէ, աչքիս երևաց։ Աչքիս երևաց, որ ընկեր Փիլոյանը եկավ, քեզ մի ծաղկեփունջ տվեց, հետո պաչպչվեցիք, ինչ-որ բաներ, մաներ արեցիք։ Այդքան բան, ես ուրիշ ոչ մի բան չեմ։ Դուրս գնա։ Ես ոչ մի բան չեմ։ Ճիշտ չէ, ընկեր Փիլոյան, ճիշտ չեմ ասում, ընկեր Փիլոյան։ Փիլոյանին հանգիստ թողեք, Հա, ես ուրիշ, ես։ Դուրս գնա այստեղից շուտ, դուրս։ Ախր ինչի համար է, ընկեր Փիլոյան, ինչի համար։ Փիլոյանն ով է։ Փիլոյանը ես եմ։ Լսեցիք ինչ ասաց ընկեր Փիլոյան։ Ներողություն, ընկեր Փիլոյան։ Լսեցիք։ Ներողություն, այս մարդն ինձ հավասարակշռությունից հանել է։ Մի գոռա, լսեցիք ինչ ասաց ընկեր Փիլոյան։ Ասում է Փիլոյանը։ Ուրեմն դու չգիտես, թե ով է Փիլոյանը։ Լսեցիք ինչ ասաց ընկեր Փիլոյան։ Ասում է Փիլոյան, ուրեմն դու չգիտես, լսեցիք ինչ ասաց ընկեր։ Ասում է Փիլոյանը։ Փիլոյանը, ոնց թե ով է Փիլոյանը։ Փիլոյանը մեր դիրեկտորի պարկն է, պարկի դիրեկտորն է։ Պարկի դիրեկտորն է մեր, ով է Փիլոյանը։ Փիլոյանը ամենալավ մարդն է։ Փիլոյանը։ Փիլոյանի նման մարդ չկա, Փիլոյանը Փիլոյան է։ Փիլոյանը, Փիլոյանը Փիլոյան է։ Ինչ ես հետս լարվել, ընկեր Փիլոյան։ Ինչ ես հետս լարվել։ Չեմ լարվել։ Ինչ ես հետս լարվել։ Հա, երբ նկատողությունդ վերացնես, այն ժամանակ էլ նոր մեքենա կստանաս։ Հա։ Իսկ մինչ այդ չես ստանա։ Կստանամ, ընկեր Փիլոյան։ Հա, հա, երբ կստանաք, այն ժամանակ էլ կպարծենաք։ Բա եղավ, ընկեր Փիլոյան, բա ես պարծենկոտ մարդ եմ, որ պարծենամ։ Եղավ, ընկեր Փիլոյան։ Այ ձեզնից առաջ եղած դիրեկտորներին հարցրեք, թող ոչ մեկը ձեզանից լավ չլինի։ Այ նրանցից հարցրեք, թե ինչ տեսակ աշխատող է կնյազ Չփլախյանը։ Նրանք ձեզ կասեն, ես ինչ ասեմ, ես իմ մասին ինչ, ես ոչ պիտի ինքս ինձ գովեմ, ընկեր Փիլոյան։ Ես մի դե անհարմար բան կլինի։ Այնքան ինչու եք ժամանակ խլում, ինչու՞։ Լավ, ընկեր Փիլոյան։ Հիմա ես ինչ անեմ, ես շամբրուկում անցնեմ։ Հիմա ես ինչ անեմ, ես շամբրուկում։ Այնքան, ինչու եք ժամանակ խլում, ինչու՞։ Գնա։ Լավ, ընկեր Փիլոյան։ Լավ, ես ներողություն, ընկեր Փիլոյան։ Ես ներողություն, ընկեր Փիլոյան։ Գնա։ Լավ, չտեսնում, ընկեր Փիլոյան։ Ես ներողություն։ Ինչ է, ինչ է, ինչ է։ Ընկեր Փիլոյան։ Այո։ Հա, նորից, հա։ Ընկեր Փիլոյան, որ դուք ներս մտաք և ծաղիկները։ Ես ուզում եմ ասել շատ ներողություն, ընկեր Պիլեն։ Ասում եմ։ Տեսա։ Հա։ Ձեզ կհեռացնեն աշխատանքից։ Ինչու՞ որ։ Ինչու՞ համբուրեցիք առանց թույլտվության։ Ա, այդպես ասում, հա։ Լավ, եթե թույլտվություն խնդրեի, թույլ կտայիր, հա։ Ահա։ Ուրեմն ճիշտ եմ վարված։ Ձեզ կմեղադրեն։ Բայց ես միանգամայն անկեղծորեն, ուղղակի հայրաբար։ Խնդրում եմ, ինձ մոտ մի երդվեք։ Հայրս երբեք այդպես ինձ չի համբուրել։